Մարդը ցարգիլային անքիցներ ես Համնադերսյանն եմ, սկսում ենք մեր հերթական հաղորդումը ահայի ժողովրդի պատմական թեմաներով։ Մենք մի քանի հաղորդում ենք արել արդեն, եւ վերջին անգամ ես խոսեցի փոկրասիա աշխարհամասում տեղյունացած երեւուտների դեպքերի մասին, մեզանից 9-10-11 հազար տարի առաջ։ Խոսեցինք այսօվ Թուրքիայի եւ Սիրիայի սահմանի թուրքեյս Թուրքիայ հարավում Սիրիայի Հյուսուսում Ուրֆա անով քաղաքի շրջապատում գտնվող Գոբեկլի թեպե, այսեքը պորտասար եւ Կարահան թեպե այդ շինությունների մասին Անտիա Շապա դեզես ծածրեցի մարսազրույցը անգլացի հետազոտող լրագրող Կալենսիեդ Անդրյու Կալենսիհեդ որ հուսով եմ դուք նայեցիք եւ դες հետաքրքրեց Այդ զրույցի մեջ նա նշեց որ 10000 տարիից Աս հազար տարի մեր թվագրությունից առաջ երբ որ այս շինությունները կային արդեն դրանից հետո այդ մեծ ժերęgը որտեղ ունեցել դրանից հետո միչև 4000 մեր թվագրությունից առաջ ըստ նրա մի մեծ բաց կա ինքը անվանեց gap angdanov as you can but's կա ժամանակի իմաստով եւ լուրջ գիտնականները Փաստը ընդհանրում է, թե արդյոք ինչ է տեղی ունեցել այդ շրջանում։ Դե մենք էլ փորձենք մեր հնարավորությունների սահմաններում ինչ որ կա, ասենք, մնացածն էլ սփասենք միջավաղայում կհայտնաբերվեն։ Ինչպես իշմեք մենք խոսեցինք այս մասի, որ այս աշխարհի լավագույն գիտնականների կարծիքի ըստ առաջ մեր թվագծից առաջ մոտ արաբես 11500 տարի առաջ երկրագնին խփել են մեծ քանակով երկնակերեր, այսպես կոչված աստերոիդներ, եւ մի շատ մեծ ապն երկնակեր երկնակար խփել է հյուսիսային բևեռին եւ այնտեղ ղացած առուցը հալվել եւ տարածվել ամբողջ համաշխարհային օվկիանոսի մեջ եւ երկրագունն էլ իր առանցքը 30 աստիճան փոխել էր եւ առաջացել էր համաշխարհային մեծ աղետ եւ ջրեղեղ դրա հետեւանքով ջրի մակարդակը ամբողջ համաշխարհային օվկիանոսում բարձացել էր 120 մետր այդ երևույթի վերաբերյալ հաշտակություններ կան այդ ժամանակ գոյություն ունեցած եւ ապրած համարյա բոլոր ժողովուրդների մոտ։ Հայաստանից մինչեւ Հյուսիսային Ամերիկա, մինչեւ Հնդկաստանի կողմերը։ Այստեղ է սպարտավոր նշել ու բոլոր այդ երևույթների մասին հստակորեն գրել եւ հաջորդ սերունդներին են ցողել այսպես կոչված շումեր ժողովուրդը ներս պատմիչները կավես ալիքների վրա գրել եւ մեզ են թողել, որ մեզ հայտնի բանական մարդուն, հոմոսապիենսին, երկագնդի վրա ապրող սպիտակ քայլող հոմոէրեկտուս տեսակից գենետիկ փոփոխությունների հետեւանքով ստացել են մեզ հայտնի ժամանակակից հոմոսապիենսը։ Եվ այդ գործը կատարել են ըստ այդ ժամանակակար արժանագույնությունների շատ վաղուց շատ հեռավոր ժամանակներում եկագյունդ իճած ուրիշ մոլորակից եկագունդ իճած էակներ, որոնք շատ բարձր բանականություններ ունեցել եւ նրանք շումենները դրանց անվանել են անունակիներ, այսինքն անի կամ անուի հետեւորդներն ու ցեղորները, չգիտեմ, զաբակները, բայց այս երկորները բավական բանական մարդուն առաջել են մոտավորապես 450 հազար տարի առաջ։ Եվ այս նորաստեղծ մարտիկ ստրուկ բանվորի কারխավիճակով աշխատել են երկորների համար միջերջեր եղեղը։ Որը տերունեց են ինչպես նշեցինք 10-11 11-ը կես հազար տարի առաջ դժվար է այս ճշգրիտ տիպը ասել։ Հենց իհենց գրած եւ մեծ թողած կավեսալիկների վրա շումեները ասում են որ ջր եղեղից հետո այդ երկոր անոնակիները երկար ժամանակ վիճել են թե արդյոք ինչպես վարվեն իրենց ստեղծած մարդկանց հետ այս հոմոսապիենսի հետ որովհետեւ այդ ջրհեղեղը շատ մեծ փոփոխություն է, է բերել երկայաննի վրա այս անունակիների ռեկավարի անուններ ան կամ որոշները նշվում անու, որդի, են անուն սա ունեն երկու ворթի ենլիլ, որը ամբողջ ծրագրի ռեկավարներ օթի եւ կամու աստվածա իրենք այս շատ կը լսեք հիմա որ կնշեմ աստվածային անվանում սրանց այս անունակիներին իսկ նա իղպայրը EA կամ Hayar Enkin hadaso deghbayner, vor gervume EA կամ Hayar Enki, sael imastutsyan yev giteliki astvatsner։ Ուրեմն Enlil-ը առաջարկում է վերացնել մարդկությունը, իսկ Enkin որոշում է փրկել իրենց ստեղծած EA-կերին, համարելով, որ իրենք շատ լավ մարտկային տեսակ են ստեղծել, եւ նրանցից շատերին էլ աղջիկներին իենց կնության են վերցրել։ Աշումենների թողած տեքստերի մարտիկ տարածվեցին դեպի Հյուսիս եւ արևելք դեպի Լեռնային շրջանները բարգվելու համար։ Հետագայում Հենվելոշումենների թողած տեքստերին տարբեր ժողովուրդներ, տարբեր բովանդակությամբ մարգարեություններ են գրել։ Նրանցից մեկն էլ Հետագայում հрья դարձած ժողովրդի գրած հին կտակարանն է որտեղ նույնպես գրված է թե ինչպես նոյատապանը ջրհեղեղից հետո հังրվանեց այնտեղ անգլենով գրված է it landed on a mountain in zvararat իչավ արարատի լեռների վրա այսինքն հայաստանի լեռների վրա ջրհեղեղից հետո աշանաբ ջրերը իչան եւ մարդիկ իրենց հերթին իչան լեռներից բազմացան եւ տարածվեցին դեպի բոլոր կողմերը Մարտիկաշտանաբար կառուցեցին փոքր բնակավայրեր միջերկական ծովից միջև հայկական լեռնաշխար։ Մեզ մոտ շատ քիչ թվով բնակավայրեր են եղել։ Մեզ մոտ նկատիունեմ արևելյան Հայաստանում, որ մենք այսօր ունենք Հայաստան, այնտեղ շատ քիչ տեղանքներ են եղել, հնարավորությունները ցույց են տալիս առայժմ և ավելի շատ հայտնի են հայկական լեռնաշարի կենտրոնական հարավային եւ արեմտյան շրջաններում կատարված ծեղումները եւ հայտնագործված բնակավայրերը, որոնք արել են եվրոպացի հնագետները, ֆրանսացի, յաngլացի, գերմանացի, երբեմն նույնիսկ իտալացի։ Մենք արդեն խոսել ենք այն ժամանակ, այն մասին, որ երկրագնդի առանցքը փոխվելուց հետո անցան մոտ 2-3000 տարի միջև ծովի ջուրը գոլորշիանալով կուտակվեց նոր բևերների վրա, այսինքն եթե նոր բևերներն առաջացան, ջուրը բարձրանում է, գորշանում է, սառում է եւ իշնում է նոր բևերների վրա։ Հյուսան եւ հարավային, առաջացան արկտիկան եւ անտարկտիդան։ եւ դրա հետեւանքով մի 2-3000 տարի տեւեց միջև ջուրը նորից այդ 120 մետրը հետիչավ եւ միջավ իր բնական մակարդակին, որովհետև ջուրը չվերացավ, այնուհակ տեղա է տեղափոխվել էր։ Հետո իր տեղը գտավ սառեց հյուսիսային հարավային բևեռներում և ուղիղ վերջում նորմալ մակարդակին։ Այդ արդյունքում առաջացավ միջագետքի չափազանց բերրի հատվածը, երբոր ջուրը իջավ դեպի բարսեցոց միջագետքում գետերը արդեն ոչ թե հյուսիսում էին, լսում ծովի մեջ, այլ գետերը սկսեցին իջնել եւ թափվեցին Փարսի ծովի մեջ շատ ավելի հարაფում եւ դրա տեղը առաջացավ բավականին բեժի մի տարածք, որը ապագայում գիտնականները կկոչեն բեժի կեսալուսին, ֆերտալ կրեսենտ, բարի բերի կեսալուսին, որը տարածվում է միջագետքից, այսպես դեպի Հյուսիստեպի այսօր ահրափայ Թուրքիա, դեպի Սիրիա։ Որոման այդ տարածները բացվելու հետևանքով այնտեղ մարտի քիչան բոլոր կողմերից եւ տեղavorվեցին այդ բերի հողերի վրա եւ սկսեցին յյուղեր հիմնել, բնակավայրեր հիմնել։ Այդ միջագետքի հյուսիսային մասից սկսեցին բնակարաբուժնել հարավ եւ այդ հյուսիսային մասում ապրող գյուղացիներին գայում գիտնականները անվանեցին Ոբայդներ այսօրվա արաբական Ոբայդ գյուղի անունով։ Դա Եփրատի մոտ է գտնվում։ Այդ կարմիր կետերը, որ տեսնում եք, դա ապագա շումերական քաղաքներն են, իսկ Ոբայդը դրանցից վերև է եղել։ Ուրեմն, պատկերացրեք, վերևից կամած կամած իջել են ներքև, միշտ Սիպուր։ Եվ այդ Ոբայդի քաղաքակերտությունը գնաց մոտավորապես ՏՎ6 մոտ 2000 տարի միչev եվ, մեր թվագությունից առաջ մոտ առավել 4000 թվականը այդպես են ասում գիտնականներն ու հնագետները ահա այժմանակներումը շումերական արձանագրությունների միջագետքում հիմնվում է մի բնակավայր այդ կարտեզի վրա երևում է ուրուկ անունով դա ամենառաջի քաղաքներ որ հիմնեցին ոչ այն ուբարի ուբայդ մուսա գույթի տերերը այլ ուրիշ տեսակ ժողովուրդ այս ուրուկը հիմնեցին հիմնադրեցին ուրիշ մարդիկ, որոնք քիչերոկ դասնենք, թե որտեղից են։ Իմենք փորձենք հասկանալ, թե այդ շումեր կոչված ժողովուրդը, որի անունը տվել է քիչ առաջ, դրան ովքեր էին եւ որտեղից հայտնվել էին միջագետքում։ Վերադառնանք մեր օրերը։ Մեր թվագրության 1625 թվականը, այսինքն 300 տարի առաջ, 400 տարի առաջ հունիսի 18-ին դե լավել անոնով մի իտալացի ճանապարհորդ իր ընկերներ ու ուզում էր անցնել Եփրատ գետը եւ գնալ Պարսկաստան։ Նա հավանաբար հռոմեական գրքեր էր կարդացել եւ լսել էր կամ կարդացել էր որ հռոմացիները շատ հաջախ էին գալիս մեր թվարկության առաջ երկրորդ դարում շատ հաջող գալիս էին ուզում էին հայաստանով անցնել գրան պարսիկների հետ կռվեն եւ այդ Եփրատի անցումի մասին հավանաբար նա տեղյակ էր եւ ուզում է գալ եւ անցնել Պարսկաստան հասնում է Եփրատ գետի մոտ բայց այնտեղ նրա դիմաց են դուրս գալիս հաբարաշրջիկ բեդուինները եւ չեն ողնում որ նա շառավնակի ճանապարհին այլ ստիպված վախից պատսպարվում է մի շինուցան ավերակների մեջ նա տեսնում որ ավերակներ են բայց շինուցող այնպես որ պատել կամ բան կան պատսպարվում է այդ շենքի մեջ հիմա դուք էլ տեսնեք դրա նկարը սա վերականգնված շենքի զիգուրատի պատկերն է, հsa վերականգնված վիճակում։ Հիմա ես ձեզ ցույց տա, հsa այդ Խաղաքի Ուրուգի զիգուրատի ավերված վիճակն է։ Այստեղ է այդ իտալացին պատասխարել Դելավելը։ Եվ մի գիշեր այնտեղ քնելով մեջը պատտել տեսել է, որ բավականին այս կողմայկով թափված արվեստի գործեր կան եւ անհասկանալի գրություններ կա դրա վրա նա բնականաբար իտալացու խորամանկությամբ բավականին ինչքան որ կարող է հետ տանել մեծ թվով այդ արվեստի կտորները, գրվածքները, սալիկները լցնում է իր տոպրակի մեջ, իր պայուսակի մեջ եւ հաջորդությամ վերադառնալով Ֆլորենցիա ցույց է տալիս տեղի արվեստագետներին։ այս ցույցը տալիս արվեստագետներին նրանք նայում նա են եւ իհարկե ոչինչ չեն հասկանում։ Անցնում է 200 տարի եւ իվերջո 1860-ականներից հետո Անգլիացի եւ Գերմանացի նագետները պեղումներ են կատարում այդ շրջանում եւ հայտնաբերում են մի կորսված եւ մոռացված անետացած քաղաքակրթության հետքեր։ Պարզվել է որ 1625 թվականին Իտալացի Դելավելը պատահաբար հայտնվել է շումերական ամենահին Ուրուկ քաղաքի ավերակները։ Վերջին 150 տարիների ընթացքում, անդադար պեղումների ընթացքում արևմտյան հնագետները հայտնաբերեցին եւ վերծանեցին տասնյակ հազարավոր սեպագիր շումերական տեքստեր։ Արդյունքում ստացվել ծ ալ պատկերը։ Ժողերից հետո ֆրկվազնինի այն մասը, որը տեղավորվել էր հայկական աշխարհում, որն այն ժամանակ գոչում էր Արարատը, այն չորհական առ աշխարհը բարձր amorphous լեռներ են եւ ջերեգի ժամանակ մնացել էին բարձր ջրի ջրի մագարտագից սպարսը 4000-ական մեր թվագծից առաջ 4000-ական թվականների սկզբին Եփրատ եւ Տիգրիս գետերի հոսանքով մի խումբ այդ երկրի բնակիչներ շարժվում են դեպի հարավային միջագետք եւ մեկը մյուսի հետեւից հիմնում են մի քանի բնակավայրեր հետագա ինչա որ իրենց սալիկների վրա գրել են որ իրենք իջել են քաշվել նավերով քաշվից նավերեն մակույկներ են ստեղծել կառուցել սարքել նստել ընտեղավորվել են, են նրանց սորը եւ գետողիջել են երկև որտեղ դա շատ ավելի հեշտ էր քան ժայռերով իջնելը այստեղ այդ միջակետքում որտեղ որ սանք բնակավայրը ստեղծեցին Ես չեմ կարծածել որևէտեղ որ գրված լինի թե այս անոնակի կոչվածները որոնք ստեղծել էին մարդուն 450 հազար տարի առաջ։ Եվ հիմա հանկարծ նրանք հայտնվում են միջագետքում այնտեղ որտեղ հայկականներն աշխարհից արարտայից մարդիկ նավեր, նավերով իջել են միջագետք եւ իրենց համար բնակարաններ են կառուցում։ Ես այստեղ այդ կապը չեմ կարողանում գտնել։ Այս անոնակի կոչեցալները ինչ այդ որտեղ էին ադգացեք ջրեղերից հետո, ասենք 10-11000 տարի չէ, դա ինքնից միջով 4, այդ 5-6000 տարին, սրանք որտեղ էին։ Եվ նրանց մասին հանկարծ խոսք է բացվում եւ հաշտակություն է գրվում ու նշվում շումեների մոտ։ Դեմովք է նշումեները։ Հրանքի ինչպես ասացի, ուրեմն վերևից հյուսից իջնելն ավերով տեղավորվել են միջագետքում փոքր-փոքր քաղաքներ, գյուղակաղաքներ են կարոցել իրենց համար եւ պարզվում է որ բոլոր այդ քաղաքները վերահսկվում էին կամ ունեին տերեր եւ այդ տերերը այդ անոնակի կոչված աստվածներն էին։ ուրեմն հիշում եք նշեցի որ այդ ան թակավորը Կամաստվածը կամ առաջնորդը ու ներ երկու զավակ՝ Էնլիլին եւ Էնքին։ Ուրեմն, Էնքին հան Այնքին հանձնարարել էին այս մարդու ստեղծելու process-ը 450.000 տարի առաջ։ Իր քրոջ հետ նրանք դա, դա իրագործել էին։ Հիմա սրանք ունեին ամեն մեկը իր համար մի քաղաք եւ ամեն մեկը մի քաղաքի տեր էր։ այդ երկու ուրուկ եւ երիդու քաղաքներից բացի հետագայում ստեղծեցին կառուցեցին նաեւ երիդուն նկիի համար հետո լագաշը ուը ու եւ այսպես բազմաթան քաղաքները դան մոլորա քաղաք պետություններ էին հարկ է նշել որ անոնակի երկորների գլխավոր աստված ղեկավարը Աններ, ինչպես նշեցին, նրա առաջին որդի Էնլի լ պատերազմի եւ քամիների աստվածներ, ենքին իմաստության աստվածներ։ Ութու անունով մեկին ունեն, որ արևի աստվածներ։ Նանան լուսնի աստվածներ, դրանց հաջորդ կտեսնեք իրենց պատկերած նկարների քանդակների մեջ։ Իսկ ինանան սիրո աստվածուհիներ, Բաբելոնում նա դարձավ իշտար։ Եվ նա ներ պատկանում ուրուկ քաղաքի զիգուրատ տաճարը այս տաճարը որը նկարի քիչ առաջ դեսակ պատկանում էր Ինանային իսկ Նինհուրսագը մայրության աստվածուհին էր որը էլլինիկ եւ Էնկիի խույրներ նրան էր հանձնարարված մարդ արարելը որովհետեւ այդ գենետիկ ինժեներիայի փորձությունների շնորհիվ նրանք մարդ էին ստացել հոմոսապենսեին ստացել 45000 տարի առաջ Ուրեմն դե հիմա մենք մի քանի նկարներ նայենք իրար հետ եւ հետո նորից կվերադառնանք մեր թեմային։ Խնդրում եմ այդ նկարներին ուշադրություն դարձրեք։ Սրանք դե կավի, կավի վրա քանդակել են շումերները, դարձել է քարե սալիկ, հետո ծրծել են կրակի վրա եւ դարձել է քար։ Ու հետո այսպես պահել են։ Ուրեմն դե քիչերդո կտեսնեք, թե որքան շատ են այս սալիկները որը մը կը միրը պաշացուն դարձրեք կենտրոնից աչ այդ աստծո այսպես կոչված աստծո պատկերը կենտրոնից աչ վերևից torch-ն է որ իրենց սիմվոլն է իհարկե բայց այդ ենքին է որի սերից երկու կողմերից գետեր են հոսում դեպի ներքև երկու աձեպի ձախ երկու աձեպի աջ ուշացուն դարձրեք ձկները գետով բարձանում են ջուրը հոսանք նիվեր տեսնու՞մ եք Որևէ այս պատկերը ըստ շումերագետների նշանակում է հետևյալը։ Որ ئنքին ասում է՝ բարս հստակ ոդկա դրել է սարի վրա, ասում է այս սարը եւ այս լեռնաշխարը, այս բյուրակնի լեռները, այս բոլորը իմ տերությունն է, սա իմ թակավարությունն է։ Ես եմ ստեղծել ձեզ եւ դրախնել այստեղ եւ դրախնը դրախտից էլ լեռներից հոսում են 4 գետ։ Դուք շատ նաեւ գիտեք Տիգրիս, Եփրատ, Արաքս եւ Ա մենք քուր ոմանքա արաքսի փողային ուրիշ գետի ունեն տալիս, բայց շատ ավելի հավանական է, որ երկուսը մի կողմ, երկուսը մի կողմ հենց դա էլ նշանակում է՝ Տիգրիս Եփրատի, Տիգրիս Եփրատի հարավ արաքս եւ քուր դեպի հյուսիս։ Նա հստակորեն նշում է, որ ինքն է այդ երկրի տերը, ինքն է այդ լեռնաշխարի եւ դ്രാխտի տերը եւ դ്രാխտն էլ հենց այդ տեղը իր ոդկի տակ։ Ասնենք առաջ։ հաջորդ նկարները նաև ուրեմն սա նույն մոտարապես նույն նկարն է նույն տեսքով աստվածների նկարներն են դրանք կանգնածները ու ուշացուց դարձեք իրենք աստվածները իրավունք ունեին կանգնելու մնացած թակავորները փոքր էին եւ իրենցից ավելի ծածր էին իսկ մեջտեղում այն teaser-ի նավի նկարն է որով իբր իրենք եկել են այդ 19-րդ ու 3-րդ մոլորակից որը զակահայացի են անվանում է the fifth planet այդ մոլորակը որը կոչվում է nibiru իբր այնտեղից են եկել Հաջորդ նկարը սա արդեն ան անու իրենց գլխավոր հաստո քանդակն է, ըստ նրանց իրեն պատկերել են արծի թևերով եւ այդ գիտելիքի եւ դիզերական իմաստության պայուսակնել ձեռքում, մի ձեռքում էլ մարդկության արարման գաղտնիքն է կամ մարդու ապրելու հնարավորությունը կամ իրավունքը։ Անցնենք առաջ։ Այս եղել նորից տեսնում եք թակավորը ամ կանգնած է իսկ աստված ճակերդների մեջ աստվածը այսիկան անունակին նստած է նրանք նստում են իսկ հակառակորները ենթակային իրենց եւ պիտի կանգնեն հաջորդը 102 այդ անունակիներից է պատկերված որ մեկ եկեղքում կա այդ պայուսակը դաշտում կա դիտելիկի եւ դեսրականի աստուցիան պայուսակը հաջորդը սա բանն է կենաց ծառն է բոլորիս հայտնի ինչու են նրանք պատկերված արունակիները արծվի գլխով որ որ պիսի բարձ հասկանան մարդիկ որ իրենք երկնային են իրենք վերևից են եկել արծվի թևերն են մեջքներին եւ ցույց են տալիս այն գենետիկ կառույցը այն այդ մեխանիզմը որով ըստ իրենց արարել են մարդ եագին այստամի ը պատկեր կա իհարկե շումեների թակավորներից մեկն է որ կրվում է առույցի դեմ ծույցտալու համար թե իրենք որքան հզոր են որսի տեսանան ավելի շատ։ ը նաև երկրագորցական պատկեր իրենք ինչպես են ընտելացրել մյուս կազաներին եւ գլոբալնսական աշխատանքներ են կատարում։ ցայլ աստվածը այսպես կոչած լուսնի աստվածը նստած է մյուսները կանգնած են որ են տարկվեն գլխավոր աստվածու լուսնե աստվածած աստվածու հիեր։ Աստենք առաջ։ Իրենք ունեին շատ հետաքրքիր կրոնական համակարգ։ Սրանք իրենց կրոնական համակարգի հետևող, հետևող, ինչպես ասեմ, կանաններ կարելի ասել, չգիտեմ, ուրիշ բառ չունեմ, որ ասեմ, մոգջըm կարող ասել, ինչ որ են։ Այսրանք նույնպես հավատքի ծառաներն են։ թանկել պատերազմի տեսարան է որ նկարել են քանդակել եմ որպեսզի ցույց տամ թե իրենք որքան հզոր են եւ կարող են հակառակորդ ժողովրդերին մռնի կերպով բնարկել շերտայակապ տանել դեպի այս երկիրը վերևնել բանն է այդ այս դիզայներն ավի պատկերը կլոր սանդիսկի մեջ տեղը սա էլ պատերազմի տեսարան է նկարել հաստենք առաջ ուրեմն ես հիմա փորձեմ ձեզ համար որ ուրիշ մանրամասներ որոշտալ Շումերագետները միահամար բնդում են, որ շումերները ամեն ինչում եղել են առաջինը։ Եկեք միասին փոքրինչ խորանանք նրանց ապրելակերպի մեջ։ Շումերները կառուցել են քաղաք-պետություններ, քաղաքն ունենցել է իր կառավարիչ թակավը։ Նա վերահասկել է բոլոր օրենքների կիրառմանը։ Նրանց մոտ առաջին անգամ կիրառվել է հստակ գործած, անձին դիմած, հավասարաձոր, պատիշ կիրառելու սկզբունքը։ Այն հետագայում ացել է ակադացի Համուրաբի օրենսգիրքի մեջ, սրանից էլ անցել է հին կտակարանի ծնդուրսի մեջ, դրանից էլ անցել է հռոմեական օրենսգիրք։ Աստածաշնչյան ականնդական կարտայությունը դարձնել լատիներեն Lex Talionis latinenov, law of retaliation արդարտությունը, հավասար պատիժ հավասար պատժի օրենք, այսինքան ամբսի մի օրենք, որ հավասար պատիժ կանխատեսի։ Այսօրն ամերիկյան համակարգում կոչվում է a punishment should fit the crime բատիժը պետք է համապատասխան լինի հանցանքին ըմ Իբրունը ասում է կարելի է պատժել նյութապես Իսլամն ասում է տարածի օրենք գող, գողի ձեռքը պետք է կտրել տարածի Իսկ քրիստոնեությունը մտցրեց ներելու գաղափարը Շումերում թակավարը ընտրվում էր այն աստուն, ում պատկանում էր քաղաքը։ Միայն թակավարը կարող էր հարգել հավաքել եւ պատրաստում սկսել հարեվանդ երկրների հետ։ Բոլոր քաղաքները ունեին հոգեվոր ծաջարներ, որոնք կոչվում էին զիգուրատներ։ Սրանք ծառայում էին հոգեվոր կարիքների համար եւ ծառայցնում էին որպես ծորենի եւ օտելիքի պահեստներ։ Գիտուսամեջ նրանք աննախադեպ առաջ ընթացային գրանցել, ստեղծել էին աստղային քարտեզներ, ուսումնասիրել էին դիзерքը, մեր թվագճից առաջ 3300 ական թվականների նրանք քաղաքների բնակչությունը հասել էր 25-ից 30 հազարի։ Ինքնստիկյան զարգավորվեց ինքնուրույն մշակույթ։ Միաժամանակ ստեղծվեց գրային համակարգը։ Նրանք թածկավի մեջ եղեգով սեպերի նմանշաններ էին գրում եւ թրծում էին քրակի վրա եւ դառնում էր տաբլետներ։ Շումերները ունեին դրոծներ, գրագիրներ, ահա այդ մարդկաց աշխատանքի արդյունքն է այն 100.000-ից ածնող սալիկները, 세պագի սալիկները, որոնք բղվել են վերջին 120 տարիների ընթացքում։ Իերկե շումերներին է պատկանում այդ աշխարհարջակ Գիլգամեշի էպոսը։ Շումերների երկրագործության մեջ հասցրել էին երկրագործությունը, հասցրել էին դիտական աստիճանի, նրանք թե դաշտում աշխատում էին, թե դրոծներում գրում էին, թե ինչպես պետք է ամեն ինչ ճիշտ անել։ Նրանք կառուցեցին բազմաթիվ ջրանցքներ դաշտերը ոռոգելու համար։ Նրանք աճեցել են մեր հայտնի բոլոր գյուտնտեսական կultուրաները։ Ա- Հիմա ես մի քանի բառ վերջում կօգամ խոսել մեր հայրենակից հայտնի շումերագետ Արմեն Դավթյանի մասին։ Նա արդեն 20 տարուց ազվել է ինչ զբաղվում է շումեր ժողովրդի եւ լեզվի պատմությամբ։ Իր գրքերի մեջ նա հստակորեն ապացուցում է, որ շումերների լեզուն հնագույն հայերենն է որը այդ մարտիկ իրենց այդ արարտայից տարել էին հարավ դեպի միջագետք։ Վերջերս ուրախությամ իմացա, որ նա ավարտել է իր վերջին գիրքը, որը կոչվում է շումերների երկրագորտական ուղեցույցը, դա հիմա Երևանում արդեն տպագրվել է, կարող է հետաքրվել եւ գնել։ Մինչ այդ ա, նա արդեն մի երկու գիրք էլ էր գրել, շումերներն հայերեն հարաբերությունների քննիրը, որ շատ եթե դա գիրք էր այդ առթող լեզվին էր վերաբերվում այս գիրքը, բայց հիմա նա գիրքը տպել է, որը վերաբերում է երկրագորտական տերմիներին։ Այնտեղ նա ապացույցումն է որ կան 2000 բարեր, որոնք ընդհանուր են հայերենի ըշմերերի միջև։ Իսկ 247 բար նույնն են, են երկու լեզուների ու եւ, և գրվածքով, և յումաստով։ Ինչպես կարող են տարվել լեզուներին։ Նրանք ստեղծել են տարվա 365 օրերի գաղապարը, ամեն օրը ունի 24 ժամ, ժամը ունի 60 րոպե, և այս բոլոր համակարգերը պահպանվել են միջև օրս։ Իրենց դրանք իրենց նախքին հայրենիքից Բելլեյն Երկանիվի գաղապարը ապագայում դարձրածին ռազմական երկանիվ ապագայում նակ զուլեցին ոսկի բրոնզ թե ինչպես իրեն գիտեն մոտ 3000 տարի մեր թվագրությունից առաջ նրանք մինամակ էին գրել սա այս նամակի մասին ինձ Երևանում պատմեցին մեր արժան Երջանկայշատակ քարտակ Մովսեսյանը եւ Արմեն Դավթյանը ասում են որ ահ շումերները մի նամակ են գրում ղախտի եւ ճամբրուկի մեջ փակած ուղարկում են Արարատի հակավորին ասելով որ դուք երկար ժամանակ է մեզ դպիրներ չեք ուղարկում ուրիշ երկր կանգրագետ են մեծանում խնդրում ենք շուտապույտ դպիրներ ուղարկեք մեր երկիրը այսպիսի սապագիր արձանագրություն կա որ պահպանվում է Հայաստանում Ահա վերջում ասեմ որ շումերը մարդկային հասարակություն էր եւ բնական է որ այդտեղ կային տարբեր տեսակ հասարակական խթիներ եւ այլն եւ այլն որոնք իրենք իրենց գույությունից օրենքների շնորհիվ կարողանում էին հարթել։ Այս շումերական մշակույթը մի՛ པարս շարքային մարդկանց հավակացու չէր, ոչ իրենք, ոչ իրենց մշակույթը։ Նրանք իրենց մշակույթով, իրենց գիտելիքով, իրենց ծեղծածով եւ գիտական եւ տիզերական եւ գրային մարտկային օրենքների համակարգերով ընդհանրապես շումերական մշակույթը դարձավ մի փարոս ապագա ժողորդների համար, որը տարածվեց թեդեբիաքա թեդեբի ում սեմական ժողորդների մոտ եւ թեդեբի մերձավոր արևելք եւ ում դեպի եվրոպական երկրներ Նրանց ստեղծած գիտելիքը կենթանի է եւ օգտագործվում է մինչ օրս։ Այս քանշումների մասին ասելի բարեկամներ շատ հակիրճ չի իհարկե, ոչ իհարկե նրանից բում։ Շնորհակալություն։